եկեղեցի խաղաղություն բոլորիս, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, փառք Տիրոջը, որ առիթ ունենք միասին Աստծո խոսքի առջև գալու եւ մտածելու Աստծո խոսքի շուրջ, կերակրվելու Աստծո կենթանի խոսքով։ Եվ սիրելի եկեղեցի, մենք տեսնում ենք մեր շուրջը, թե աշխարհում ինչ է կատարվում եւ ամբողջ աշխարհը մոլորված է, շփոթված եւ փորձում է գնալ ինքնաբավության հետևից, փորձում է գնալ իր անվտանգության հետևից, փորձում է հաստատել իր հեղինակությունը, իշխանությունը, իր ապահովությունը եւ դրանից ելնելով ամեն բան փորձում է անել, որպեսզի ինքը լինի ապահով, լինի ուրախ, լինի խաղաղ, լինի պարարտ, այսպես ասած, եւ ամեն բան փորձում է անել մինչեւ անգամ պատերազմների միջոցով, պայքարների միջոցով, իսկ մինչ այդ Աստծո կենթանի խոսքը զգուշացնում է ողջ ժողովրդին, զգոն լինել, զգազ լինել, հրավիրում է արթնության, հրավիրում է ապաշխարության, ինչու, որովհետև Քրիստոսի գալուստը մոտ է։ Այսօր կսրտենք հայտնության գրքի մի հատված, որը ոչ միայն մարգարեություն է, այլ կոչ է արթնանալու։ Աստված մեզ հորդորում է ճշմարտության առջև բացել մեր հոգու աչքերը, բացել մեր հոգու ականջները, քանի դեռ ժամանակ կա ապաշխարելու եւ նրա արքայությունը փնտրելու։ Հայտնության գիրքը դա հայտնությունն է տրված Հիսուս Քրիստոսի կողմից։ Այն հայտնություն է Հիսուս Քրիստոսի մասին, թե ով է Տեր Հիսուս Քրիստոսը։ Նա խոսում է նաև այն մասին, թե ինչպես մարդիկ կարող են ճաշակել այս հավիտենական կյանքը եւ մտնել փրկության մեջ։ Հայտնություն 14-րդ գլուխը մի բացառիկ հատված է, որտեղ երկինքը բացվում է եւ մենք ականատես ենք դառնում երկու իրականության՝ Քրիստոսով փրկությանը եւ Աստծո արդար եւ խիստ դատաստանին։ Ուրեմն Աստված կոչ է անում մարդկանց ապաշխարության եւ հավատարմության, որովհետեւ նրա արդար դատաստանը մոտ է, իսկ նրան հետևողները ընդունում են պսակը եւ Աստծո տված խաղաղությունը։ Սիրելիներ, քարոզը բաղկացած է 3 հիմնական կետերից եւ առաջի կետը հետեւյալն է. Գառը եւ իր ժողովուրդը։ Եվ 1-5 համարները հայտնություն 14-րդ գլխի մեջ ասում է հետեւյալը, նրանք ովքեր ունեն սուրբ գրքեր, խնդրեմ բացեք, հետևեք։ Եվ Աստծո խոսքն ասում է. տեսա ահա գառը կանգնած էր Սիոն սարի վրա, նրա հետ էլ 144,000 հոգի, որոնք իրենց ճակատներին ունեին գրված նրա անունը եւ նրա հոր անունը, եւ երկնքից ձայն լսեցի նման ջրերի ուժեղ ձայնի եւ հուշկու որոտի ձայնի, լսեցի նաեւ ձայն նման քնարահարների, երբ իրենց քնարներն էին նվագում, եւ մի նոր երգ էին երգում գահի առաջ, 4 կենդանիների առաջ ու երեցների առաջ, եւ ոչ ոք այդ երգը չէր կարող սովորել, բացի 144,000-ից, որոնք երկրից գմվեցին։ Սրանք են, որ կանանց հետ չխառնվեցին, որովհետև կույս են։ Սրանք գնում են գառի ետևից, ուր էլ նա գնա, սրանք գնվեցին մարդկանցից, Աստծուն եւ գառին իբրև երեխայրի, եւ նրանց բերանում սուտ խոսք չգտնվեց, որովհետև անարատ են։ Սիոն սարը եւ գառը։ Քրիստոսը կանգնած է Սիոնում, իշխանության եւ փրկության խորհրդանշական վայրում։ Նրա հետ են միայն նրանք, ովքեր իրեն լիովին հավատարիմ են գտնվել իրենց կյանքի մեջ։ 144,000-ը սրանց ընտրության մասին ներկայացնում են հավատքի մեջ գտնվող հավատարիմներին, ովքեր առանձնացել են աշխարհիկ մոլորությունից եւ պահել են իրենց հավատարմությունը Աստծո առաջ։ Սատանան ամեն բան փորձում է կեղծել։ Նա կեղծ ու պիղծ երրորդությամբ է ներկայանում մարդկանց ի հակադրումն Աստծո սուրբ երրորդության։ Անցած կիրակի օրը դուք լսեցիք Քարոզը 13-րդ գլխի եւ նրա վերջի հատվածը, որի ավարտին մենք տեսանք, որ Սատանան իր կնիքն է դնում այն մարդկանց վրա, ովքեր մերժել են Քրիստոսին,
Այստեղ տեսնում ենք, որ սատանայի նպատակն է ամեն գնով մոլորեցնել, շեղել եւ շփոթեցնել մարդկանց։ Մարդկանց հեռացնելով Աստծուց եւ տանելով դեպի կորուստը, դեպի իր անձի պաշտամունքը։ Իսկ 14-րդ գլխում մենք տեսնում ենք, որ Տերը իր կնիքն է դնում այն մարդկանց վրա, ովքեր որ պատկանում են իրեն, ովքեր ապաշխարել են, ովքեր տվել են իրենց փրկարար հավատքի դավանությունը խոսքով, գործով եւ իրենց մկրտությամբ հաստատելով այս ամենը Աստծո առջև, ովքեր որ ընդունել են Տիրոջը տված փրկարար շնորհքը, ասում է, որ սրանք նոր երգ էին երգում, որը խորհրդանշում է փորձության մեջով անցածների ուրախությունը եւ փրկության շնորհակալությունը, որը հասկանալի է միայն նրանց համար, ովքեր որ այն ապրել են, այն կատարել են իրենց կյանքի մեջ։ Ուրեմն Աստծուն ամբողջապես նվիրված Սուրբ Ժողովուրդն է արժանանում կանգնել գառի, այսինքն Հիսուս Քրիստոսի հետ եւ երգելու այն երգը, որ միայն իրենք գիտեն։ Այս 144,000-ը նկարագրություն է տրվում սրանց մասին ասելով. սրանք կանանց հետ չխառնվեցին, որովհետև կույս են։ Նկարագրում է նրանց ամբողջական նվիրվածությունը, առանձնացած լինելը, սրանց ամբողջական ընծայված լինելը դեպի Տերը։ Այո, սա նաև նշանակում է հետևյալը, որ նրանք չխառնվեցին աշխարհի պոռնկության հետ եւ եղան անարատ եւ մաքուր Քրիստոս Հիսուսի համար։ Եվ եթե ամեն մեկս անդրադառնանք մեր անձնական հոգևոր կյանքին, մենք ինչպես ենք անում։ Արդյոք մենք էլ խառնվում ենք աշխարհի մեղքի պղծության հետ, թե ինքներս մեզ ամեն մեկս Քրիստոսի երկյուղով առանձնացնում մենք անարատ պահելու մեր անձը, մեր միտքը, մեր հոգին Աստծո անվան փառքի համար։ Եվ շարունակության մեջ ասում է, որ սրանք գնում են գառի հետևից, ուր էլ որ նա գնա։ Հնարավոր է սիրելիներ, իրավիճակներ լինեն, որ մեր տրամաբանությունը, մեր գաղափարը, մեր հմտությունները չընկալի ամբողջական Աստծո խոսքը, չընկալի թե Աստված ինչ է ուզում մեզանից, բայց մեկ կարևոր բան կա՝ հավատք եւ վստահություն, որ այո Տերը այսպես է ասում եւ ես պիտի հնազանդվեմ նրան, եւ ես պիտի խոնարհվեմ նրա առջև, անկախ նրանից թե իմ շուրջը ինչ է կատարվում եւ հնարավոր է որ մենք դա չընկալենք, թե ինչու համար է այդ իրավիճակը մեր շուրջը կատարվում, մեկ կարևոր բան՝ վստահել նրան, գնալ նրա ետևից որտեղ էլ որ նա կգնա եւ սա խորը հնազանդություն է Աստծո առջև, խորը հնազանդություն է նրա կամքի առջև, նրա խոսքի առջև, ուր էլ որ նա գնա, Տիրոջ հնազանդները, հավատարիմները հետևում են նրան, ուր էլ որ կգնա, անկախ նրանից ինչ դժվարին իրավիճակներով կգնա, մինչև անգամ եթե մահվան շուքի ձորով պիտի անցնենք, այս մարդիկ հավատարմորեն կգնան նրա ետևից։ Եվ ասում է, սրանք գմվեցին մարդկանցից, Աստծուն եւ գառին իբրև երեխայրի։ Սրանք այն առաջի ընտիր պտուղն են Աստծո առջև, որոնք որ գնված են Քրիստոսի թանկագին արյունով, ոչ թե արծաթով, ոչ թե ոսկիով, ոչ թե գումարով են գնված, այլ Քրիստոսի կենթանի արյունով են գնված, եւ սա նշանակում է, որ այս մարդիկ պատկանում են Աստծուն։ Եվ ասում է, եւ նրանց բերանումը սուտ խոսք չգտնվեցավ, որովհետեւ անարատ են։ Սուտ խոսք չկա նրանց բերանում։ Հոբ 15-րդ գլուխ 16-րդ համարն ասում է, բայց մանավանդ գարշելի ու պիղծ է մարդը, որ անիրավությունը ջրի պես է խմում։ Այլ թարգմանության մեջ ասում է սուտը ջրի պես է խմում։ Այն ծալավացի պես, ինչպես անձը, որ ծալավը ինչ տեսակ է ջուրը խմում, հա, մեծ ուրախությամբ, սենց հագեցնելով, կարծես թե իր անձը, եւ նկարագրում է մարդու մեղավոր վիճակը, նկարագրում է, որ մարդը այս տեսակ փափագում է սուտը, անիրավությունը եւ ջրի պես խմում է հագեցնելով իր անձը։ Եվ տեսնում ենք, այս մարդիկ մերժեցին ստությունը ու անիրավությունը իրենց կյանքից։
Նաև կուզեմ նշել հետևյալը, որ այս 144,000-ը միակ փրկվածները չեն։ Երբեմն մարդիկ ասում են, որ միայն 144,000-ն է փրկվելու։ Սակայն եթե ուշադրություն դարձնենք Հայտնություն 7-րդ գլուխ 4-րդ համարից մինչև 10-րդ համարը, սակայն ես կընթերցեմ միայն 4-րդ համարը, 9-րդ եւ 10-րդ համարը, որտեղ նկարագրում է հետևյալը. եւ կնքվածների թիվը լսեցի 144,000 կնքված Իսրայելի որդիների բոլոր ցեղերից եւ հերթով թվարկում է Բենյամինի ցեղ 12,000 եւ հերթով թվարկում է ցեղերի անունները եւ փրկվածների թիվը եւ գալով 9-րդ համարին ավարտին ասում է եւ սրանից հետո տեսա ահա մեծ ամբող որին ոչ ոք չէր կարող հաշվել կազմված բոլոր ազգերից, ցեղերից, ժողովուրդներից ու լեզուներից, որոնք կանգնած էին աթոռի եւ գառան առաջ, սպիտակ զգեստներ հագած եւ արմավենու ճյուղեր իրենց ձեռքերին եւ բարձրաձայն աղաղակում էին ու ասում. «Փրկությունը մեր Աստծունն է, որ նստում է աթոռի վրա եւ գառանը»։ Այս հատվածը միառժամանակ մխիթարական է եւ զգաստացնող, զգուշացնող, ցույց տալով, թե որքան թանկ ու մեծ արժեք ունի Աստծո առջև մեր հավատարմությունը եւ ակնածանքը։ Տեսնում ենք, որ Աստծո փրկության դուռը բաց է բոլոր համար, բոլորի համար եւ բոլոր նրանց համար, ովքեր որ կընդունեն Տեր Հիսուս Քրիստոսին որպես իրենց անձնական Տերը եւ Փրկիչը։ Երկրորդ կետին անդրադառնալով, որը խոսում է 3 հրեշտակների մասին, եւ ցույց տալով, թե ինչ խոսք են բերում, ինչ պատգամ են բերում ժողովրդին։ 6-րդ եւ 7-րդ համարն ասում է. տեսա երկնքում թռչող մի ուրիշ հրեշտակի, որ հավիտենական ավետիս ուներ ավետարանելու երկրի վրա բնակվողներին, բոլոր ազգերին ու ցեղերին, բոլոր լեզուներին ու ժողովուրդներին։ Նա բարձրաձայն ասում էր. «Վախեցեք Աստծուց ու փառք տվեք նրան, որովհետև նրա դատաստանի ժամը եկել է եւ երկրպագեք երկինքն ու երկիրը, ծովն ու ջրի աղբյուրները ստեղծողին», կարող ենք ասել ամեն։ Աստված հրեշտակի միջոցով կոչ է անում մոտենալ Աստծուն, քանի որ գալիս է Աստծո դատաստանի օրը։ Այդ կոչով մարդկությանը հորդորում է ուղղվում վախենալ Աստծուց, նրա առաջ ունենալ ակնածանք, երկյուղ ունենալ եւ փառավորել նրան եւ նրան երկրպագեն որպես արարիչ Աստծո։ Այո, Աստծո խոսքը կոչ է անում երկյուղ ունենալ Աստծո առջև, ակնածանք ունենալ Աստծո առջև։ Եթե մարդը երկյուղ չունենա Աստծո առջև, ապա հետևյալը կլինի։ Նա կմտածի, որ ինչ էլ որանի, միևնույնն է, հեշտ պրծնելու է այդ ամեն ինչից։ Եթե ուշադրություն դարձնենք Ծննդոց գրքին, երբ որ Աստված Ադամին եւ Եվային պատվիրեց հետևյալը ասելով, երբ որ արգելված պտղից ուտեք, այդ ժամանակ կմահանաք, կմեռնեք։ Իսկ Սատանան խաբեց Եվային ասելով, որ ոչ, բնավ չեք մեռնի։ Գիտեք ինչ կատարվեց։ Մարդկության պատմության մեջ առաջի անգամ հնչեց անպատժելիության գաղափարը։ Դու կարող ես աննազանդ գտնվել, դու կարող ես մեղք գործել, բայց հանգիստ տեղի, պատիժ չկա դրա համար։ Ինչ ուզես կարող ես անել եւ դրա համար պատիժ գոյություն չունի։ Առաջի անգամ անպատժելիության գաղափարը եկավ։ Ուրեմն այն մարդը, որ երկյուղ չունի Աստծո առջև, ակնածանք չունի, ապա նա այս գաղափարից ելնելով է վարվում։ Ինչ ուզեմ կանեմ։ Հաջորդ բանը, երբ որ մարդը երկյուղ չունի Աստծո առջև, նա իրեն պահում է երեսառած երեխայի պես։ Եվ այդ դրան էլ կհաջորդի Աստծո հանդիմանությունը իր համար։ Այն մարդը, որ երկյուղ չունի Աստծո առջև, անօրեն կյանք է վարում։ Անօրեն կյանք, որը որ չափ եւ սահման չի ճանաչում։ Անօրեն կյանք, մի կյանք, որտեղ որ իր անձը, իր խոսքը, իր մոտեցումները ավելի վեր է դասում, քան Աստծո խոսքը։ Եվ դրա արդյունքում էլ կգա Աստծո դատաստանը։ Սիրելիներ, երկրորդ Կորինթացիներին ուղված նամակում 7-րդ գլուխ 1-րդ համարն ասում է. «Արդ այսպիսի խոստումներ ունենալով, սիրելիներ,
հոգու եւ մարմնի ամեն պղծությունից ինքներս մեզ մաքրենք եւ սրբությունը Աստծո երկյուղով կատարյալ դարձնենք։ Սրբությունը Աստծո երկյուղով կատարյալ դարձնենք։ Եթե դուք մտածում եք, որ երկյուղ էլ պետք չէ Աստծո առջև, ապա մտածեք, արդյոք ճիշտ Աստված ճանաչողություն ունեք։ Արդյոք իսկապես ճանաչում եք նրան, թե ով է Աստված ձեզ համար։ Եվ ասում է սրբությունը Աստծո երկյուղով կատարյալ դարձրեք, ամբողջական դարձրեք, ավելի սրբագրեք այդ ամեն ինչը, Տիրոջ երկյուղով դա արեք։ Մենք մեր քայլերով, մենք մեր որոշումներով չենք կարող, այլ նրա երկյուղը ունենալով։ Սաղմոս 36 առաջի համարն ասում է. ամբարշտի անօրենության մասին իմ սրտի խոսքը սա է. Աստծո վախը չկա նրա աչքի առաջ։ Ամբարիշտը շարունակ ամբարշտություն է անում եւ դրա պատճառը մեկն է, որովհետեւ Աստծո վախը չկա նրա աչքի առջև։ Դրա համար էլ ինչ ուզում է դել անում է։ Առակացի մեջ առաջի գլուխ 29-ից 31 համարներն ասում է, որովհետեւ ատեցին գիտությունը եւ Տիրոջ երկյուղը չընտրեցին, իմ խորհուրդը չընդունեցին, իմ բոլոր հանդիմանությունները անտեսեցին, ուրեմն նրանք իրենց ճանապարհի պտուղից պիտի ուտեն եւ իրենց խորհուրդներով կշտանան։ Եվ տեսնում ենք հետեւյալը, որ ասում է իմ երկյուղը չընտրեցին նրանք։ Սա նշանակում է, այո, մենք կարող ենք ընտրել Աստծո վախի մեջ ապրելը, Տիրոջ երկյուղի մեջ, որը նշանակում է ունենալ նրա հանդեպ խորը ակնածանք, խորը հարգանք եւ հնազանդություն նրա առջև։ Այո, մարդիկ էլ կարող են լինել, որ չընտրեն այս ամեն ինչը եւ ընտրեն իրենց անձի ցանկությունը։ Հաջորդը ճշմարիտ երկրպագությանը անդրադառնալով սիրելիներ, Սաղմոս 51, 16 եւ 17 համարներն ասում է, որովհետեւ դու զոհ չես ուզում, եթե ոչ ես կմատուցեի քեզ եւ ոչ էլ ողջակեզներ ես հավանում, Աստծո ընդունելի զոհը կոտրված հոգին է, բեկված ու խոնար սիրտ ով Աստված, դու չես անարգում։ Ինչ տեսակ պաշտամունք է Աստված ընդունում։ Իհարկե ժամանակաշրջանը մարդիկ զոհել էին մատուցում, պատարակներ էին անում եւ իհարկե անում էին, բայց այս հատվածը ցույց է տալիս, թե Աստծո ամբողջ ուշադրությունը ինչ բանի վրա է կենտրոնացած։ Այո, մենք էլ ենք հիմա պաշտամունք անում։ Հրաշալի երգեր ենք երգում, աղոթքներ ենք բարձրացնում առ Աստված, միասին գեղեցիկ քրիստոնեական բառամթերք ենք գործածում, բարեգործություններ ենք անում եւ տարբեր տեսակ քրիստոնեական գործողություններ ենք անում մեր կյանքի մեջ, բայց Աստված ինչ բանի վրա է ուշադրություն դարձնում։ Եթե մենք այդ բոլոր բաներն անում ենք եւ դրա մեջ չկա հնազանդություն Աստծո առջև, ապա Տերը չի ընդունելու դա։ Եթե մենք անում ենք մի բան, բայց ոչ թե խոնար սրտով, ապա Տերը չի ընդունելու։ Եվ Տերը մեզանից պահանջում է հետևյալը՝ խոնարհություն, կոտրված սիրտ իր առջև, խոնար կեցվածք, խոնար սիրտ իր առջև։ Երկրորդ հրեշտակը 8-րդ համարը ասում է. նրան հետևեց մեկ այլ երրորդ հրեշտակ, ասելով. ընկավ մեծ Բաբելոնը, որը իր պոռնկության թունդ գինուց խմեցրեց բոլոր ազգերին։ Բաբելոնը մեղքի եւ կեղծ հավատքի խորհրդանիշն է, ով կործանվեց։ Նրա ազդեցությունը համաշխարհային մասշտաբների է, իր պոռնկության գինով խմեցրեց ազգերին եւ եկավ մեղքի աշխարհի դատաստանը հիմա։ Ակորինթացիների մեջ նշում է հետևյալը, թվարկում է մեղքերը բոլոր, ստություն, անառակություն, գողություն, հարբեցողություն եւ սրա նման ուրիշ բաներ, Աստծո խոսքը զգուշացնում է, որ ովքեր որ սրա նման բաներ են անում, երկնքի արքայությունը չեն ժառանգելու։ Եվ գալիս է երրորդ հրեշտակը, փողը փչելու, ազդարարություն տալու։ Եվ 9-11 համարներն ասում է, եւ նրանց հետևեց մեկ այլ երրորդ հրեշտակ բարձրաձայն ասելով.
Ով երկրպագում է գազանին ու նրա պատկերին եւ դրոշմ է ընդունում իր ճակատին կամ ձեռքին, նա Աստծո ցասման գինուս պիտի խմի, որ անխառն լցված է նրա բարկության բաժակի մեջ եւ պիտի տանջվի սուրբ հրեշտակների ու գառան առաջ կրակի եւ ծծմբի մեջ, եւ նրանց տանջանքի ծուխը բարձրանում է հավիտյանս հավիտենից, գիշեր, ցերեկ, հանգիստ չունեն նրանք, ովքեր երկրպագում են գազանին ու նրա պատկերին եւ ընդունում են նրա անվան դրոշը, ովքեր ընդունում են գազանի նշանը, այսինքն ընդունում են նրա իշխանությունը եւ մերժում են Աստծուն, ապա պիտի խմեն Աստծո բարկության բաժակը առանց Աստծո ողորմության։ Ուրեմն հավիտենական տանջանք է սպասում նրանց, ովքեր դավաճանում են Աստծուն։ Ահա թե ինչու է եկեղեցին անդադար քարոզում Աստծո փրկության ավետարանը։ Ահա թե ինչու է Աստծո խոսքի քարոզությունը անդադար քարոզվել եւ քարոզվելու է, որպեսզի ով որ հավատա Տիրոջը չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Եվ մենք էլ ունենք այստեղ ծառայություն անելու։ Այն մարդիկ, ովքեր որ գնում են դեպի կորուստ, այդ մարդկանց փրկության ավետարանը քարոզել, որպեսզի ապաշխարեն եւ վերադառնան դեպի կենթանի Աստվածը։ 12-րդ համարն ասում է. այստեղ է սրբերի համբերությունը, որոնք պահողներ են Աստծո պատվիրանների ու Հիսուսի հավատքի, Աստծո կողմից սրբվածները համբերատար պահում են Աստծո պատվիրանները, հնազանդվելով նրա կամքին եւ մնում են հավատարիմ, մնալով հավատքի կյանքի մեջ հավատարիմ մինչև վերջ։ 13-րդ համարը շարունակում է ասելով. եւ երկնքից մի ձայն լսեցի, որ ասում էր. գրիր, երանի այն մեռելներին, որոնք այսուհետև Տիրոջով են ննջում, այո, Հոգին ասում է, որ իրենց տքնությունից կհանգստանան, քանի որ նրանց գործերը հետևում են նրանց։ Երանի նրանց, ովքեր մահանում են ունենալով Հիսուս Քրիստոսին իրենց սրտի մեջ, նրանք կգտնեն խաղաղություն, նրանք կգտնեն մխիթարություն, նրանք կգտնեն փրկություն Հիսուս Քրիստոսով։ Եվ այո, նրանց ապրած հոգևոր կյանքը ունի նպատակ, ունի արդյունք եւ ունի պտուղ, եւ դա հավիտենական փրկությունն է։ Երրորդ կետին անդրադառնալով, սիրելիներ, 14-ից 20 համարներն ասում է. տեսա ահա մի սպիտակ ամպ, եւ ամպի վրա նստել էր մարդու որդու նման մեկը, որ գլխին ոսկե պսակ եւ ձեռքին սուր գերանդի ուներ, եւ տաճարից ելավ մի ուրիշ հրեշտակ, որ բարձրաձայն աղաղակում էր ամպի վրա նստածին. Քո գերանդին ուղարկիր ու հնձիր, որովհետև հնձելու ժամանակը եկել է, քանի որ երկրի հունձը հասել է, ամպի վրա նստածը իր գերանդին երկրի վրա դրեց ու երկիրը հնձվեց, եւ մի ուրիշ հրեշտակ դուրս ելավ երկնքում գտնվող տաճարից, սա եւս սուր գերանդի ուներ, զոհասեղանից մեկը այլ հրեշտակ դուրս եկավ, որ կրակի վրա իշխանություն ուներ եւ սուր գերանդի ունեցողին բարձրաձայն գոչեց ասելով. Քո սուր գերանդին ուղարկիր ու երկրի այգու ողկույզները քաղիր, որովհետև նրա խաղողը հասել է, եւ հրեշտակը իր գերանդին երկրի վրա դրեց, երկրի այգու խաղողը քաղեց եւ դրեց Աստծո բարկության մեծ հնձանի մեջ, եւ հնձանը քաղաքից դուրս կողվեց եւ արյունը հնձանից հոսեց մինչեւ ձերի սանձերը մոտ 1600 ասպարես։ Ուրեմն Հիսուս Քրիստոսի գերանդին խորհրդանշում է դատաստան եւ գործադրված իշխանություն։ Աշխարհի վաղճանի ժամանակ Աստված կատարելապես դատում է, բաժանելով արդարներին ամբարիշներից։ Փրկությունը տրվում է Տիրոջը հավատարիմներին, իսկ նրան մերժողները ենթարկվում են Աստծո արդար դատաստանին։ Այս հատվածը շեշտում է, որ երբ վերջնական ժամանակը գա, այլևս Տիրոջ ընտրելու հնարավորությունը ուշ կլինի։ Աստված կգործադրի իր արդարությունը, կփրկի իր սուրբերին եւ կդատի նրանց, ովքեր որ մերժել են նրան։ Ուրեմն ամփոփելով քարոզը, այս հատվածը մեզ հիշեցնում է, որ ամեն մարդ դատաստանի օրը կանգնելու է Աստծո առջև։ Մենք ունենք երկու ճանապարհ՝ հետևել գառին
ուր էլ որ նա գնա, կամ երկրպագել գազանին ու ստանալ Աստծո բարկությունը։ Ուրեմն Աստված տալիս է նախազգուշացում ու հրավեր յուրաքանչյուրիս ապաշխարության, հավատարմության, երկրպագության, սրբության կյանքի եւ հնարավորություն նոր երգը երգելու Աստծո ներկայության մեջ։ Տերը թող օրհնի յուրաքանչյուրի սիրելի եկեղեցի եւ մնանք Տիրոջը հավատարիմ երկյուղացությունով։